Բարի Լույս, սիրելի հեռուստադիտողներ, Հայաստանում ու Սփյուռքում։ Եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, որն ուզում է նախ պատմել 108 տարի ապրելու գաղտնիքի մասին։ Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում բնակվող Վիրջինիա Մակլարինը 108 տարեկան է։ Անցյալ տարի նա իր ծննդյան տոնը անցերկացրել Բարակ և Միշել Օբամաների հետ, իսկ այս տարի որոշել է նշել դպրոցում։ Եթե ցանկանում եք բացահայտել Վիրջինիայի երկարակեցության գաղտնիքը, դիտեք մեր այս տեսանյութը։ Իր 108-ամյակը Վիրջինիա Մակլարինը որոշեց դիմավորել իր տան հարևանության գտնվող Վաշինգտոնի տարրական դպրոցներից մեկում։ Մակլարինը համաշխարհային համբավ ձեռք բերեց նախորդ տարի, երբ Բարակ Օբամայի հրավերով իր 107-ամյակը դիմավորեց Սպիտակ տանը և նույնիսկ պարեց։ Այս անգամ Վիրջինիայի ծննդյան տոնը շնորհավորեցին երեխաները, ովքեր հատուկ իր պատվին երգեցին «Տատիկ Վիրջինիա» երգը։ 108-ամյա Վիրջինիա Մակլարինը, ով ապրում է դպրոցի հարևանությամբ գտնվող շենքի 4-րդ հարկում, նշում է, որ շատ է սիրում պատուհանից նայել դպրոցի բակում խաղացող երեխաներին։ Վիրջինիան նշում է, որ հենց դա է իր երկարակեցության գաղտնիքը և խորհուրդ տալիս բոլոր տարեց մարդկանց ավելի շատ նայել խաղացող երեխաներին։ Իսկ երկար ապրելուց և դրա գաղտնիքները բացահայտելուց զատ շատ է կարևորվում տեխնոլոգիական առաջընթացը ոլորտ, որը զարգանում է աննախադեպ արագությամբ։ Ու այսօր գուցե անհնար է երևակայել, թե տեխնոլոգիական ինչ միջոցներ կարող ենք ունենալ, ասենք 10 տարի անց։ Նման մի նորարարության մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Տեխնոլոգիական առաջընթացի երկու ջատագովներ ծրագրել են թաղամասով շրջելու համար նախատեսված թռչող Սոլեքսա կոչվող այս անձնական մեքենան։ Այն չափազանց մեծ չափսի դրոն է հիշեցնում, սակայն կարող է 90 կիլոգրամ կշռող վարորդին տեղափոխել առնվազն 30 մետր տարածություն։ Մեքենան կարող է կառավարվել համակարգչի միջոցով, ընտրելով ճամփորդության ուղղությունը։ Մի շարք այլ կազմակերպություններ այժմ աշխատում են Սոլեքսայի պես ուղղահայաց դիրքով մարդկանց տեղափոխող մեքենաների ստեղծման վրա, ինչը զգալիորեն կնվազեցնի ճանապարհատրանսպորտային խցանումները։ Տեխնոլոգիական միջոցների արագ զարգացման այս փուլում հետ նայելով զարմանում ենք, թե ինչու էինք, ասենք, 10 տարի առաջ զարմանում այդ տարիների տեխնոլոգիական միջոցներով, բայց մարդկանց հետաքրքրասիրությունը տարածվում է ոչ միայն տեխնոլոգիական միջոցների, այլ նաև սնվելու ավանդույթների վրա։ Ով կմտածեր, որ ցորենի կամ կաթի փոխարեն մի օր կսնվենք չորացած ծաղրիթներով։ Ծաղրիթներն ուտելն ԱՄՆ-ում երբեք ավանդույթ չի եղել։ Բացառություն էին կազմում միայն հատուկ խորտկարաններում մատուցվող ասիական ավանդական ուտեստները, սակայն Քոլորադո նահանգի բնապահպանների մի խումբ որոշել է կոտրել ավանդույթը և ավանդական ամերիկյան թխվածքներ պատրաստել ցորենի ալյուրի և կաթի փոխարեն օգտագործելով աղացած ծղրիդների փոշին։ Գիտնականների խոսքով աղացած ծղրիդների փոշին ավելի շատ սպիտակուց է պարունակում իր մեջ, քան կաթը կամ միսը։ Այն պարունակում է նաև մարդու համար օգտակար ամինաթթուներ, երկաթ, մանրաթել և B վիտամինների խումբ։ Ծղրիդների փոշին նաև կաթից և մսից մատչելի և էկոլոգիապես անվնաս է։ Բնապահպանների խոսքով իրենց արտադրանքը բավականին մեծ պահանջարկ ունի։ Հիմնական մարտահրավերն է համոզել նոր հաճախորդին գոնե մեկ անգամ փորձել ծղրիդներով պատրաստված թխվածքը և համոզվել, որ դրա համը չի տարբերվում ավանդական բաղադրատոմսերից պատրաստված թխվածքից։ Ծաղրիթներին այսօր ուտում ենք, իսկ կրետներին, այսպես ասած, իշամեղուներին սովորեցնում խաղալ ֆուտբոլ, իսկ դա անում է Լոնդոնի գիտնականների մի խումբ։ Այս մասին մեր այսօրվա վերջին տեսանյութում։ Թեև իշամեղուները ունեն չափազանց փոքր ուղեղ, այնուամենայնիվ նրանք օժտված են սովորելու զարմանալի ունակությամբ։ Լոնդոնի գիտնականները մի խումբ իշամեղուների վարժեցրել են գնդակը տեղափոխել մի վայրից մյուսը գոլ խփելու համար, ինչի արդյունքում նրանց կարող են պարգևատրել քաղցրավենիքներով։ Երկրորդ խումբը նայել և սովորել է խաղը առաջինից։ Նրանք ամենևին չեն կրկնօրինակել առաջին խմբին, այլ նույնիսկ բարելավել են խաղի որակը։ Գիտնականների խոսքերով իշամեղուների սովորելու ունակությունը ապշեցուցիչ են։ Իսկ ինձ մնում է ասել մնաք բարով, նորից մաղթել Բարի Լույս և Բարի Օր և հիշեցնել, որ եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։